Ողջույն Օրագի նյուզի սիրելի հետևորդներ, եթերում ըստ էությանն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք հասարակական քաղաքական գործիչ, Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ եւ լիազոր նախարար Էդգար Ղազարյանի։ Բարև ձեզ, պարոն Ղազարյան, շնորհակալ ենք հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Սիրով։ Պարոն Ղազարյան, սկսենք երևի թե նախորդ շաբաթվա բոլորիս շոկի ենթարկած մի թեմայից, եկեղեցու եւ հոգեվորականների դեմ արշավում Նիկոլ Փաշինյանը կարծես թե հատեց կարմիր գծերը իշխանական լրատվամիջոցներով եւ նրա աջակիցների էջերով տարածվում էր Արշակ Սրբազանի վերագրվող ինտիմ տեսանյութ նախ հաշվի չառնելով մի կողմ թողնելով այն արդյոք իրական էր թե կեղծ էր այդ տեսանյութը արդյոք սա հանցագործություն չէ անձնական կյանքի խախտում չէ եւ ինչ է սրանով փորձում անել Նիկոլ Փաշինյանը։ Նախ ասեմ, ես տեսել եմ այդ տեսանյութը, այնտեղ ինտիմ ոչ մի բան չկա։ Դա մեկ։ Երկրորդը թե ինչ կապ ունի դա Արշակ Սրբազանի հետ, դա երկրորդ հարցն է, իրականա թե կեղծը դա երրորդն է, բայց փաստա մի բան, որ Նիկոլ Փաշինյանը մինչև այդ տեսանյութի տարածումը, որում իրենց կողմից կառավարվող վերահսկվող հաշիվներով, նաև գրավոր էր գրել։ Սրբազան իմ հետ ինչ գործ ունես գնա քեռակնոջում։ Դա ասինքն ակնհայտ է, որ ինքը դա ստեղծել է այդ արդյունաբերությունը, որ եւ տեղեկատվությունը ստեղծի եւ դրա հիմքերը ստեղծի եւ դա տարածի, ընդ որում տարածել է այն ժամանակ, երբ որ հանրահավաք էր հրավիրը Հովանավանքում դրա հաջորդ օրը։ Այսինքն սա ակնհայտ է, որ հանցանքը եւ այդ հանցանքի գլխավոր դերակատարը ինքը Նիկոլ Փաշինյանն է։ Անկամ եթե դա ճշմարտություն լինի, չէ՞, մարդուն գախնա լսել է արգելված է, մարդու մասին տեղեկություններ իմանալը գախնի ձևով տարածել է արգելված է, եթե դու որպես պաշտոնյա ես ձեռք բերում որոշ տեղեկություններ, դա կրկնա մեծացնում է հանցագործության ծավալը, որովհետև ասենք կարող է ենթադրենք մի պաշտոնյա սոցիալական ոլորտի մի աշխատող իմանա մեր ընտանիքի սոցիալական վիճակի մասին իր գործի բերումով։ Եվ դա հրապարակել է կրկնակի հանցագող, այսինքն որն այդ տեղեկությունը ձեռքաբեր է պաշտոնական լիազորություններից ելնելով եւ տարածել է, դա ավելի է մեծացնում հանցանքի ծավալը։ Եվ այդ իմաստով ակնհայտ է, որ դա հանցագ, այսինքն տեսանյութ իրանից առանձնապես ոչ մի բան չէր ներկայացնում եւ դրա հետագա արձագանքներն էլ եթե նկատել եք, ոչ մեկին ոչ դա հետաքրել է, ոչ քննարկման առարկա է դարձել, ոչ հետևանքներ է առաջ բերել։ Իրանք էլ տեսան, այո, իրանք էլ տեսան, որ չստացվեց այդ բանը, բայց թե դա ոնց է ստեղծվեց, սկսած իրա նորից եմ հիշեցնում, իրա գրառումից, Սրբազան դու իմ հետ ինչ գործ ունես գնա քեռակնոջ հետ, դա դրա հետ է ուղիղ կապը, այլ մենք հիմա չենք հասկանում ենք, որ դա տենց է։ Մինչև այդ տեսանյութի տարածում եւ այլն, դա ուղիղ իրա հետ կապված է։ Ես չեմ կարծում, որ նա կարմիր գծերը հենց այդ բանով անեն, նա լույսը բացում է, արդեն կարմիր գծերը հատում է, էլ ինքը ամեն օրվա իր գործունեությունը մի նոր կարմիր գիծ է մեր արժեքային համակարգը խեղող, փչացնող, այլասերող իմաստով։ Իսկ հետեւաբար իրան է պետք թողնել այդ կարմիր գծերից այն կողմ, հակառակ դեպքում ամեն օրը ինքը բերելու է նոր նման կարգի խնդիրներ։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II կարգալույց հռչակեց եկեղեցու դեմ Նիկոլ Փաշինյանի արշավին միացած Ստեփան Ասատյանին, նախկինում Տեր Արամ Քահանա Ասատյանին, սակայն վերջինս հայտարարեց, որ չի լքելու Հովնանավանքը, շարունակելու է մնալ, նախորդ կիրակի էլ ապօրինի այսպես ասած պատարակ մատուցեց, որին մասնակցեց Նիկոլ Փաշինյանը, ավելին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այս կիրակի եւս գնալու է եւ մասնակցելու է։ Ինչը չստացվեց առաջի անգամ, ինչու է Նիկոլ Փաշինյանը երկրորդ անգամ գնալու։ Նախ դա որևէ պարագայում չի կարելի պատարակ համարել, նույնիսկ ապօրինի կամ կեղծ, որովհետեւ պատարակը ապօրինի կամ կեղծ չի լինում։ Պատարակը լինում է մի տեսակ սուրբ պատարակ։ Եվ եթե դա սուրբ պատարակ չի, ապա չգիտեմ ինչ է։ Տվյալ դեպքում այն ինչ որ կիրակի օր եղել է, գիտեմ ինչ է, դա հանրահավաք է։ Հանրահավաք է եղել նաև եկեղեցու տարածքում, որից հետո Ստեփան կերակրել է նաև այդ հանրահավաքի մասնակիցներին, դες կադրեր եմ նայ, ինքը ինչ որ բան էր կերակրում հանրահավաքի մասնակիցներին, այդ թվում Նիկոլ Փաշինյանին, դեռևս պաշտոնական որևէ տեղեկություն չկա մերժած կամ հաստատած, դա պեդիգրի է եղել, թե չէ, որովհետև հնարավոր է դա պեդիգրիի հատիկներ են եղել, որ կերակրել է այդ հանրահավաքի մասնակիցներին։ Բայց ակնհայտ դա քաղաքական միջոցառում էր հանրահավաք, ընդ որում կազմակերպված իշխանական
լիազորությունների գործադրմամբ այդ հանրահավաքի մասնակիցները մեր եկեղեցու հետ ընդհանրապես որևէ կապ չունեն, եկեղեցու ծեսի, խորհրդի, ասենք օրինակ ես ում եմ անամեն Դիլիջանի քաղաքապետը, իր կյանքում երբևէ եղել է մի կիրակի օր, որ ինքը արթնանա ծոմապահությամբ գնա որևէ եկեղեցի Տավուշի թեմում եւ մասնակցի որևէ հոգեվոր արարողության, ասենք պատարագի եւ հաղորդություն ստանա։ Անկեղծ ասած տեղյակ չեմ, բայց չեմ էլ կարող պատկերացնեմ, որ դա կարա եղած լինի։ Դա չեմ կարող պատկերացնեմ նաեւ Տավուշի մարզպետի պարագայում, որի հետ միասին ինքը գնացել էր, Արծրուն Հովհաննիսյանի պարագայում, Գայշնիկ Արմենի պարագայում, այն Կապանցի մի հատ կնիկ կա, գեշկնիկ կա դեպուտատա, դրա պարագայում Անահիտ Ավանեսյանի պարագայում ընդհանրապես չեմ պատկերացնում, որովհետև իր ամուսինը ինքն էլ խոստովանեց, այլ կրոնական կազմակերպության պատկանելություն ունի եւ այնտեղ նույնիսկ բարձր հոգեվոր կարգավիճ։ Էլով կա Գևորգ Պապոյանին դե չեն կարա պատկերացնենք, որովհետև ինքն դե կանգնած հետևի ձախ ոտով սխալ շարժում, անկանոն շարժումներ անում, այսինքն նույնիսկ տեղյակ չի թե եկեղեցու մարդիկ իրենց ոնց են պահում, խաչակնքելը ոնց արեցին ոնց հնարավոր է տարիքի մարդը դա չի մանա, ուրեմն չի գնացել, չէ՞, որովհետև այդ այն բանն է, որ մի անգամ էլ գնաց տենաս կողքին այդ ոնց անում, մի անգամից սովորում ես, խաչակնքին կա պարզ գործողություն, մի անգամ տենաս սովորում ես։ Ու եթե նա չգիտի, ուրեմն չի տեսել, չէ՞, բայց չի տեսել չի անդ է գնացել, ուրեմն ինքը պատարագի եկեղեցու հետ կապ չունի, հանրահավաքի են գնացել, որտեղ կերակրվել են ու երևի կերնել պակասայել է, որովհետև փոքր չափաբաժիններով էր կերակրում Ստեփան այդ մասնադե Դրա համար դժգոհություն առաջացել, թող է գնացել են։ Ու հիմա երևի այս անգամ ուզում են, որ մեծ խմբով գնան ու հնարավոր է ասենք հիմա ընդ այդ վանքի դռամոտ պեդիգրիի տուփերը մեծ բաներով դրածել են, որ եկողներին ասենք մի բաժակ դնի լցնեն ամանի մեջ իրանք ուտեն, մի հատ բան անեն լցնեն ամանի մեջ ուտեն։ Կարող այս կիրակի օրվա համար ավելի մեծ չափաբաժիներով է նախատեսված պեդիգրին, քան տրվել է նախորդ կիրակի օրը։ Ինձ թվում է դա եղել պատճառը։ Այն որ Նիկոլ Փաշինյանը դա ուզում է վերածել որպես եկեղեցու դեմ գործողություն, իրան դա չի հաջողվելու։ Ոնց որ չի հաջողվել մինչև հիմա եկեղեցու դեմ իր պայքարի մնա։ Հələ հիշեք, որ ինքը մինչև այդ գրում էր, բանավորել ասել գրել, որ խմբեր պետքա ձևավորվեն կառավարությունում, ինքը պետքա դրանց ընտրություն կատարի մարդկանց, նրանց մեջ պետքա ասում էր թե ինչ կատեգորիայի մարդիկ պիտի լինեն, որ նրանք պետքա պաս պահած լինեն, բան աստվածաշունչ կարդացած լինեն, ինչ որտես պահանջներ էր, չէ՞ ներկա, ու բոլորի ստուգողական գործողությունները ինքը պիտի անի։ Ու ոչ մեթոդաբանությունն է հայտնի, չէ՞, չէր ասում, օրինակ ոնց պիտի դա անի։ Պասը ի թիվս իր գլխավոր հոգևոր բաղադրիչի ունի նաև սննդային բաղադրիչ, չէ՞, որ կենթանական ծագման մթերք չի գործածում պասի շրջան։ Հիմա սննդային բաղադրիչի ուսումնասիրության մի մեթոդ կա հայտնի, դա անալիզի մեթոդն է, որից 3 անալիզ է դա կարող ցույց տալ։ Այրան, մեզի եւ կեղտի։ Եվ ես ասենք, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը ինքնասել է անձամբ պիտի դա իրականացնի։ Ինչ, ասենք, հոտոտելու որ ձևով պիտի պարզի, ընդհանրենք հավակնորդը անցած տարի պաս պահելա, թե չի պահել։ Ու դա տապալվեց, հիշում եք, դա չեղավ, ոչ մի տես խմբերի մասին հետո չասեցին, վարչապետի որոշումով տենց խորհրդակցական մարմիններ չեն ձևավորվել։ Դրանից հետո ասած պիտի գնանք հավաքվենք Էջմիածնի հրապարակ, հետո գնանք ազատագրենք վեհարանը։ Ոչ մի մարդ չի գնացել, ոչ էլ ինքն է գնացել, այսինքն ինքն որում հայտարարեց, որ պետքա հավաք տեղ ունենա, նույնիսկ մոտավոր ժամկետների մասին են խոսում։ Ինքն էլ պետքա դա էլ տեղի չի ունեցել, իսկ ինչի հետաքրքիր է, չէ՞, ինչի տեղի չի ունեցել, որտեղ մարդ չի հետում։ Նույնիսկ բանը նախորդ կիրակի օրվա հանրահավաքին Հովանավանքում ընդ տարբեր տվյալներով մինչև 1000 մարդ ա եղել, որ նայում ես թե ոստիկանությունը ինչ հսկայական ուժեր լրագրողների աշխատանքը մեզ ցույց է տալի, հնարավորություն է տալի տեղում պարզելու այնտեղ ինչ է տեղի ունեցել, չէ՞։ Մեծ թվով ոստիկաններ, եկած մարդիկ, ասենք, մի մասը ճանաչել է, մյուսներն էլ երևում է որ ուղղորդված
Այնտեղ բերվել են այդ մարդիկ, ոչ ասենք այդ համայնքի բնակիչներ կամ իրական հավատացյալներ կամ նույնիսկ որպես հանրահավաքի Նիկոլ Փաշինյանի կոչով հանրահավաքի գնացած մարդ ընդ չկա։ Հիմա էլ էս Կիրակի օրվա համար էլ, չգիտեմ ուշադիր եղել եք թե չէ, երեք տարածքային կառավարման նախարարը մարզպետների խորհրդակցություն է անցկացրել։ Ասենք եթե որևէ մեկը մտածում է, որ դա եղել է մարզերի սոցիալ-տնտեսական զարգացման հիմնախնդիրների քննարկման հարց, դες բան ես վստահ եմ չի եղել անկախ դրանից պաշտոնական հաղորդագրություն։ Միակ գլխավոր հարցը, որ երեք ընդ պիտի քննարկված լինի, դա Կիրակի օրվա հանրահավաքին մարզպետների, որովհետև նախորդին ընդամենը Արագածոտնի մարզպետն է մասնակցել ու Տաուշի։ Նա Գեղարքունիքի մարզպետը արդեն ասել է, որ ինքը պիտի գնալու է այո։ Իսկ մտ կարակ ասեք Գավառից նա հլում է էթա Հովանավանք, որ ինչ անի, չէ։ Պարզա չէ, որ դա ոչ հավատքի հետ կապ ունի, ոչ բան։ Դե պարզա չէ, որ մարզպետն էլ ասում է, որ գնում է, որպեսզի այդ համայնք հիմա Կիրակի օրը նույն լրագրողները թալու են տենան, չէ։ Մարզպետ կա անդե թե չկա, համայնքի ղեկավարը տրամաբանական հարց է։ Կարեն էթան դրան հարցներն անցած անգամ Գեղարքունիքի մարզից մի падգամավոր կար։ Աստված հեռու պահի իհարկե չեմ ուզում շատ անդրադառնալ, որովհետև ասենք մի կատեգորիայի մարդ կա, ամենքն էլ մի խոսքով էլ մարդ եթե մեր հիվանդության տեր է, թող Աստված իրան օգնի։ Հիմա ասենք թե падգամավորներ էլ չկային, չէ, անցած անգամ ընդամենը մի 4 падգամավոր էր ամբողջ խմբակցությունից։ Հիմա արդեն մամուլում գրեցին, որ այդ WhatsApp հաղորդագրությունը գնացել է դրանք արդեն հիմա չգիտեմ Ալեն Սիմոնյանը օրինակ Հովանավանքի տարածքում DJ-ություն անելու է, թե եթե ընդ մեծ հանրահավաք ասենք նախորդին չէր գնացել։ Հիմա տենանք, այս անգամ գնացել է, կգնա թե չէ, որ գնա այդ DJ-ության սարքերը կարա տանի ընդ երկ պարելնի, որտեվ ինքը ոչ միայն DJ-ություն անում, այլ նաև փարթիներ է կազմակերպում, որի մասնակցում են, ասենք, ազգային ժողովի ԿՊ խմբակցության կին падգամավորները։ Երկու անգամ այդպես փարթի եղել է, մենակ Արասի իշխգործությունը դրանց մեկ պսակված, մեկ բաժանված, մեկ այերի բան, ասես հավաքում է սաղին իրար, ու ինքը մենակ ու դրանք սա բոլորով։ Հիմա ասենք կարող է այդ պայմանական կույսերին ինքը վերջնի գնան ընդ DJ-ություն։ Եթե գնան, կերևա որ գնաց հարց առաջանը բանցած անգամ ընջի չեկեք։ Կամ դուք ընդհանրապես ձեր կյանքում մի ուրիշ օր պատարակի գնացել եք թե չէ, կամ օրինակ Արծրուն Հովհաննիսյանը ինչի էր գնացել, որտեղ ընդ պաշտպանության նախարարը, չէ, Արծրուն Հովհաննիսյանն էլ պաշտպանության նախարարության ենթակա ուսումնական հաստատությունում վարչական պաշտոն է զբաղեցնում։ Ու մեծ հավանականությամբ ոչ միայն ինքն է գնացել, այլ չի բացառում, որ նաև կուրսանտներ են եղել իր ուսումնական, որտեղ ինքը դեկան է։ Կարա ասի մանավանդ զինվորական ուսումնական հաստատություն, այսինքն ենթակայության խնդիր կա, կարող է կարգադրի ասի քաղաքացիական հագուստով եկեք, ով որ գա հաջորդ ամիս մի չափաբաժին կրթաթոշակ ավել կարանտան։ Նույնը ոստիկանության աշխատողներն, չէ, ոստիկանությունը ոնց է, 3 օրը մեկա, չէ, 2 օր հանգիստ ունեն։ Հիմա կարող այդ հանգստի օրերին ասեն, որ գա քաղաքացիական հագուստով մասնակցի, մենք էս ամսվա վերջ իրան պրեմիա կա, ով է որոշում պրեմիան, ներքին գործերի նախարարը, չէ։ Հիմա զեկուցագրով որ ներկայացնեն, ասեն, խնդրում ենք այսինչ բաներին, ծառայողներին պարգևատրեք աշխատավարձի մի ամսվա չափով, հրաման մեր պետական բյուջեից, այսինքն դա ակնհայտ փողով, վարչական ռեսուրսով, այդ ներգործությամբ հիմա վաղը Կիրակի օրն ալելու է, տալենք, տենանք լրագրողները սիրուն նկարեն, տենանք մարզպետները ընդ կան թե չէ։ Ու հարց առաջանալու չէ, ենթադրենք Շիրակի մարզպետը եթե գա, ինչի է եկել ընդ։ Ինչ կապ ունի ինքը։ Օրինակ եթե ինքը պատարակ գնացող է, Շիրակի թեմի եկեղեցիները ինչի չի գնում։ Գյումրիում ամենահայտնի մեր եկեղեցիները Գյումրիում են։ Ինչի ընդհանրապես ինքը որ նշանակվել է մարզպետ, մինչև հիմա պատարակ գնացած կա թե չկա։ Պարզ է, այս ամեն ինչը ցույց է տալի, որ սրանք փորձում են իշխանական, վարչական, ֆինանսական իմիջիայլոց այդ եղանակով մարդկանց հավաքի տանելը հանցագործություն է։ Հիմա Արագածոտնի թեմի առաջնորդին Դանիել Իոնիսյանի տված հաղորդումով եւ Սյոպայի տված ցուսմունքով դրա համար են ձերբակալել 2021 թվին ենթադրյալ հանրահավաքի նա էլ Պետրոսի մոտ գնացել էր ոչ ասում է իրան ով է ասել որ գնա հանրահավաքի ոչ ասում է գնացել է թե չի գնացել ոչ ասում է հանրահավաքը երբ այլ է ոչ ասում է կազմակերպիչի ով է եղել ամբողջ թեմի հոգեվորականներին այդ մի ցուսմունքով ձերբակալել էին Սա ես կարծում եմ որ իրանք փորձում են այդ ամեն ինչի է Նիկոլ Փաշինյանը այդպես ցայտնոտնի մեջ ընկած ամեն գնով անձի չունը որովհետև դա իրանից պահանջվում է
Դա խո իր գաղափարը չի, իր մտադրությունը, եթե դա իր ցանկություններ, չէ, էթու անցած տարիաներ։ Անցած տարվանից մինչև նախ անցած տարի 2023 թվին թու ան։ Հիմա 2023 թվից մինչև հիմա այն հարցերը, որ իրանք բարձրացում է, դրանցից որ մեկը չի եղել։ Կաթողիկոսը նույն կաթողիկոսն է, սրբազանը նույն սրբազանն է, եկեղեցու կանոնակարգը նույն կանոնակարգն է, նույն գերափառով գերած է, նույն ծավալին է, եկեղեցու կառուցվածքը չի, ոչ մի բան չի փոխվել։ 2023 թվի եւ 2025 թվի այն խնդիրները, որոնք ինքը բարձրացնում է, դրանք բոլորը նույն ձևի եղել են։ Հիմա հարց Այդ ոնց էր 2023 թվին ինքը համերաշխեր, իսկ մտքով չէր անցնում որ դες բան 2025 թվին այնքան անզիջում է որ ամեն օր է դրանով զբաղվում պետական գործը տողած դրանով է զբաղվում հարցը չէ առաջ մի տիշ կերավ դա ասում ես պետիգրիից էլի պետիգրին անցած կիրակի է եղել ուրեմն ավելի շուտ է մի բան կերե ինչ է կերե արդեն տենանք Ալիևը դրան ինչ կերատվե արդեն տենանք Էրդողանը դրան ինչ կերատվե որովհետև ժամանակագրորեն համընկնում է չէ՞ իրադարձությունների զարգացումը որ սկսված 25 թվականի մայիսից մայիսն էլ օրեր ունի չէ օրինակ մայիսի 22-ին Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Ալաշուկյուր Փաշազադեն հայտարարում է որ իրանք ստեղծել են բանի Էչմիածնի եւ Երևանի Ղազիաթ, որը իրանց թեմն է։ Էն էլ ինչի է դա անում, այդ Ալաշուկյուր Փաշազադեն դա նորմալ Ադրբեջանի մասշտաբները պետական քաղաքական գործիչ է, նա իսկի հոգեվորական էլ չի։ Նա էլ ինչի է այդ հայտարարությունը անում պետության ընդհանուր քաղաքականության համատեքստում, որտեղ Ադրբեջանի պետությունը հիմա ունի քաղաքականություն, Հայաստանի տարածքը բնակեցնել ադրբեջանցիներով։ Եվ հիմիկվանից ամեն մեկը իր մասով հիմա ոստիկանությունը Ադրբեջանի վստահ է, ունի հատուկ իր համար ներքին ծրագիր, թե բնակեցումից հետո ադրբեջանցիների անվտանգությունը ստե ոնց պիտի պահի, բանակը Իրանը ունի, չգիտեմ, առողջապահության նախարարությունը իր պետական պետությունն է, չէ՞, խո մեր պես չեն։ Հիմա նույն ձև այդ նույն պետությունը Ալաշուկյուր Փաշազադեն ասում է, բայց էլ պիտի թեմ ստեղծեն, որպեսզի հոգևոր ծառայություն մատուցեն այնտեղ ապրող ադրբեջանցիներին։ Հայաստանի իշխանություններից ոչ մի արձագանք չկա դրան։ Մայրաթորն արձագանք է մայիսի 23-ին։ Դրանից հետո մայիսի 26-27-ին վիապարը գնում է Շվեյցարիա հայտնի ելույթ ունենում, որը մամուլով տարածում է մայիսի 28-ին, մայիսի 29-ին Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում Չուլանա ասում է։ Նույն օրը Աննա Հակոբյանը Facebook-յան գրառում անում է սրբազաններին անվանում է մանկապիղծ, ասում է շվեյցարյաններում այդ ինչեր եք խոսում, այդ ինչ գերիների վերադարձ, այդ ինչ հայրենադարձություններից եք խոսում։ Ու դրանից հետո սկսում է Սրբազան հայրերի ձերբակալությունները, եկեղեցու ամենամեծ ֆինանսավորող Սամվել Կարապետյանի ձերբակալությունը, հետո գալիս է երրորդ սրբազանի ձերբակալությունը, հետո գալիս է այդ հաղորդումները, հետո ինչքան բանը եկեղեցուց վռնդված տարբեր կարգի հոգևորական սարկավագից մեն օմոն մոմոնը բանը հավաքում տանում լցնում են հանրային հեռուստաընկերություն, հետո հանրային հեռուստաընկերությունում դրանց դուստվածների հիման վրա Դանիել Յոնիսյանը տալիս է հաղորդումից հետո դատախազությունը միանգամից վարույթ, քննչականը կազմակերպված կոնցերն է։ Ակնհայտ է, չէ, որ դա Ադրբեջանի Թուրքիայի պահանջով եկեղեցու դեմ է։ Իսկ եկեղեցու դեմ ինչի է այդ արշավը արվում, որովհետև եկեղեցին Թուրքիայի անվտանգության դոկտրինով հանդիսանում է այդ պետության անվտանգության սպառնալիք ներկայացնող կազմակերպություն, պիտի ոչնչացվի։ Հիմա այս մարդու խնդիրն էլ ոչ թե հայ ժողովրդին ծառայելն է, Թուրքիային ու Ադրբեջանին, որովհետև մեր երկրի սահմանադրությամբ եւ օրենքներով վարչապետը ղեկավարում է կառավարությունը։ Կառավարությունը կարող է իրականացնել միայն այն քաղաքականությունը, որը արտացոլված է կառավարության ծրագրում եւ հաստատված է ազգային ժողովի կողմից։ Այսինքն, ինչ որ ծրագրում գրած է կառավարությունը պարտավոր է անի, եւ կառավարությունը իրավունք չունի անի մի բան, որը ծրագրում գրած չի։ Հիմա որ պիտի իրանք հոգևոր կյանք բարեփոխեն, եկեղեցի բարեփոխեն, բանը ծրագրում գրած չի ընդհանրապես, իսկ ծրագրում գրածը ինչ որ գրածա չեն անում։ Էլ ի՞նչ կառավարություն։ Դա նշանակում է մի հատ ադրբեջանա-թուրքական բանդա է, որը գալիս է մեր ժողովրդին, մի բան է խոստանում, այդ բան մի ուրիշ բան անում, Թուրքի շահը
սպասարկելով։ Հիմա եթե կան մարդիկ էլ, որոնք դրան մասնակից են դառնում, ասենք հիմա Կիրակի օրը կարող է այդ վարչական ռեժ, հիմա չգիտեմ, ասենք կարող է մի հատ դպրոցի դիրեկտոր, հիմա մենք ստեղ հարցազրույց ենք անում, մարզպետ հեռախոս վերցրեց, զանգել է դրան։ Չէ, ասում է ձեր դպրոցում քանի դասատու կա, բա ենթադրենք 40։ Քանիսին կարաս բերես, դե ասում են 20 ընդդիմադիր են, չգիտեմ բան են, դրանք մեկը կա դաշնակա, չեն կարա, բա քանիսին կարաս բերես 20, քեզ այսքան բենզինի չեք, այսքան ավտո, մի հատ ավտոբուս հավաքվում ենք, այս ինչ բանում, չգիտեմ, Արարատի մարզը որտե պիտի հավաքվեն, կոնտինենտալի մոտ։ Սաղս հավաքվում են կոնտինենտալի մոտ, ընդեի շարժվենք։ Չէ, էդ են, չէ, հիմա այս պահին ամբողջ երկիր հիմա էդ է քննարկում։ Մենք հարցազրույց ենք անում, դրանք ընդ աշխատում են։ Զանգել է մարզպետ դրել է տեղակալին, ասել է հիվանդանոցներով դուզ։ Հիմա մարզպետի մի տեղակալ նստած զանգում է բոլոր հիվանդանոցների, պոլիկլինիկաների գլխավոր բժիշկներին, բա քանի բուժ աշխատે, ոնց է չելի ասենք դրանցից մեկն է գնացել դառը պատգամավոր, ասենք սանիտարկաներից։ Հիմա Էմյուս բուժքույրերը, սանիտարկաները, չգիտեմ ինչ ասում են, որը չգա գործից քահանեք։ Բուժաշխարհի անցած անգամ էլ չէ, մի հատ կնիկ վերցել են սպիտակ խալաթով, ասում է բժիշկի մեկ, բժիշկ ես տունդե ինչ գործ ունես։ Իսկ չենք իմանում, բժիշկ կանացնա բուժա, ինչ ասես կարալի, չէ։ Հիմա այդ ենթակա կազմակերպությունները, դպրոցներ կլինի, ուսումնական հաստատություններ կլինի, պոլիկլինիկաներ, թանգարաններ լիքն է, չէ, այդ կարգի են։ Այդ չեմ ասում Ռոմանոսը։ Հիմա կդնի հեծին, ասենք Սարիկին կդնենք, ասեն Գյումրից ավտոբուսը փողը կա Սամվել Կարապետյանի փողերի վրա նստած երկիր ենք հանդում։ Հիմա կնստենք, ասեն հեծիմ քանի աշխատող կա։ Ընտանիքներով բանով առնվազն մի 1000 մարդ կապահովի։ Պիտի այդ օրը թվերով ընդ դրած է։ Հիմա Արագածոտնի մարզպետը հիմա շանորակ հաշում հիմա նա։ Պարոն Ղազարյան, դուք ձեր խոսքում արդեն անդրադարձական Հակոբյանի արշավի մասնակցելու մասին եւ տևական ժամանակ է նա Չինաստանում է սովորում եւ կարծես թե լուր է։ Չէ, վռնդել են։ Եկել է։ Բա եկավ գնացի Սևանի ամառանոցում խորոված սարքին Աննայի վերադառնալու պատվին 10 օր չի տևե դրա կրթությունը։ Վռնդել են։ Ինչու է հիմա լուր, քանի որ դուք էլ ձեր խոսքում նշեցիք, այդ արշավի առաջին ալիքի ժամանակ նա հոգեվորականներին մանկապիղծներ անվանեց, սակայն հիմա լուր է, այս ընթացքում չի խոսում, արդյոք չինական փիլիսոփայությունը Աննա Հակոբյանին զսպվածություն։ Չէ, Չինաստանի հետ կապ չունի, հանե վռնդել են դրան ընդից նա 10 օր չի տևե։ Մագիստրոսական կրթություն չկա, որ մի տարուց պակաս լինի։ Մագիստրոսական ծրագիր, որ մի տարուց պակաս լինի, չկա, ընդ որում, որը որ մի տարով է, ակադեմիական ծանրաբեռվածությունը ավելի մեծ է։ Այսինքն, որը 2 տարով է այդ ծրագրային բաշխվածությունը 2 տարվա վրա է, որը տարուկես է, տարուկեսի վրա է, որովհետև ծանրաբեռվածությունը նույնն է, դու պիտի կիսամյակը 60 կրեդիտ ծանրաբեռվածություն ուսանողը ակադեմիական ունենա։ Հիմա այդ ծանրաբեռվածությունը տարիների մեջ ո՞նց է բաշխվում։ Էդի ուսումնական հաստատությունն է որոշում, բայց եթե դու մագիստրոսական ծրագրի մեջ ես, դու չես կարող ակադեմիական ծանրաբեռվածությունից դուրս ելնես։ 12 օրով դες բան չի լինում։ Հանին շպրտին դուրս, էդի ասեք գնաց նկարվավ եկա։ Ինքը հիմա շատ տարօրինակ պահվածք ունի, այո, տեսնում եք, ռիլերը չկա, չէ, գիրք էր կարդում։ Ասենք սաղս էլ գիրք կարդացած գրագետ։ Մի մարդ տեսել ես գիրք կարդացող, որ գիրքը նստի ու իրան նկարեն, որ ինքը հատուկ գիրք կարդալուց նկարվի։ Այտենց ամեն տեղ։ Չինաստանի լեռնային ինչ-որ 5 աստղանի հյուրանոցներից սկսած մինչև Կարապի լճում, որ նախ են ճռ արևի տակ, որ ապուշը գիրքը կվերցի կեթա կնստի Կարապի։ Նաև Սիրահաների այգում։ Ասենք թե գիրք կարդացող մարդ եթե տուն ունի, ասենք անտեր չի, բոմժ չի, չէ՞, անտուն չի։ Իրա տունը, որտեղ կա գրադարան, փափուկ կահույք եւ այլն, ինչի պիտի գիրքը վերցի, էթա Կարապի լճի կողքը ճռարևի տակ կար, պարզա չէ որ ինքը գիրք չի կարդում, ընդամենը մի րոպեանոց տեսաֆիլմ է նկարում, հենց նկարում են նկարողն ասում են օքեյ, ստացանք։ Մի անգամ ես գիրքը փակում շպրտում, եթե իրա խմելու իրա մնացած զվարճանքի գործերով։ Բայց այս ժամանակահատվածում էդ չկա, տգետների դպրոցի սեսիաները չկա, եթե նկատել եք վերջի շրջանում։ Դրանց մոտ չես կարող հասկանալ, դրանց մոտ ոչ մի կայուն բան չկա։ Հիշում եք, ընտանեկան ոդքասթ 4 թողարկումարին տեսան 6000-ից ավել դիտում չունեն, դադարեցրին այդ ընտանեկան։ Հիմա էլ կրթության գիտության նախարարն է ոդքասթը
Ժաննա Անդրեասյանը ոդքասթերի Չեմ կարծում, որ երկար կտևի, ասենք ով պիտի նստի դրան լսի, էլի, ասենք նախ դրա ձենը, այնպես ձայնային բովանդակության մասին չեմ անդրադառնում։ Ձայնային տվյալները, վնաս սիրուն աղջիկը չէր, որ ասես իր տեսքի համար կնստեն կնայեն։ Անդրադառնանք նաև իմպիչմենտի գործընթացին, դուք եւ մյուս նախաձեռնողները ամիսներ շարունակ մեղադրում եք Հայաստան խմբակցության իմպիչմենտի գործընթացին չմիանալու համար, չի ստացվում, որ Հայաստան խմբակցության անդամները ճիշտ էին, որ ասում են միանալը հաղթանակի չի բերի, քանի որ ավելի քան 1 ամիս է նրանք արդեն միացել են, սակայն ձեզ չի հաջողվել անգամ 1 քպականի, այսպես ասած, դարձի բերել։ Հայաստան խմբակցության падգամավորները այս գործընթացի հետ կապված հələ որ ճիշտ որոշում չեն կայացրել։ Միակ թերևս ճիշտ որոշումն է, որ գոնե միացել են այդ նախաձեռնությանը երկարատև զարգացումների, քննարկումների արդյունքում, բայց իմ մոտ հետեւյալ հարցն առաջանում. ինչ է նշանակում միանալ նախաձեռնությանը։ Եթե պարլամենտում որևէ ազգային ժողովի իրավասության հարց է քննարկվում եւ որևէ падգամավոր միանում է դրան, ըստ կանոնակարգի տրամաբանության նա դառնում է դրա համահեղինակ։ Ասենք օրինակ ազգային ժողովը ուրիշ ինչ լիազորություններ ունի, օրենքներ է ընդունում, падգամավորը կարող է օրենքի նախագծի հեղինակ։ Եթե մի հատ ուրիշ падգամավոր էլ է միանում այդ նախագծին գնում, դառնում են համահեղինակ։ Կա ազգային ժողովի հայտարարության նախագիծ, եթե մի падգամավոր ստորագրում ալում է, մի հայքու հայտարարության եթե 10 падգամավոր լինում են 10-ով համահեղինակ։ Հիմա եթե Հայաստան խմբակցության падգամավորները միացել են, ուրեմն իրանք դարձել են նախագծի համահեղինակ։ Եթե իրանք նախագծի համահեղինակ են, սպասում են, որ ով պիտի իրանց նախագիծը, որովհետև դա արդեն իրանց նախագիծն է, առաջ մղի, այսինքն նրանց նոր падգամավորը, իրանք պիտի անեն։ Օրինակ սկզբից ոչ մի падգամավոր չէր միացել, չէ՞։ Ես էի որպես քաղաքացի նամակ գրել Արթուր շարժման անունից, ասում եմ, խնդրում ենք դա արեք, որ հիմնավորումներ էին գրել սահմանադրության օրենքների նղումներ անելով։ Ոչ մեկ մեզ չարձագանքեց։ Ժամանակ անցավ, պատիվ ունեմ խմբակցության 6 падգամավոր, ասին մենք դրանից առաջ իհարկե երկուսը Հովիկ Աղազյան, Հակոբ Ասլյանն էին նախաձեռնը իրանցը։ Հետո այս մի նախաձեռնությունն էլ եղավ։ Հետո պատիվ ունեմ մի падգամավորներ աշխատանք տարան, չգիտեմ, հանրային զարգացումներ եղավ, Հայաստան խմբակցության 28 падգամավորն է դրան միացան։ Այսինքն Հայաստան պատիվ ունեմը ջանքեր գործադրեց, 28 հոգի միացան, չէ՞։ Հիմա այդ 28 հոգին, որ միացել են, պիտի 28 հոգով ջանքեր գործադրեն, որպեսզի առաջ գնան, բայց իրենք չեն գործադրում։ Այսինքն ստացվում է, որ բերեք մենք ստորագրենք, դե գնացեք ԿՊ-ի падգամավոր բերեք, ով գնա, որ դու աբրանքա, ինչա, ասենք, պահեստ է, այդաս, ասենք, խանութ է, ասենք, այդաս Ալեն Սիմոնյանին ասես, ինչքանով ես տալի, ասի, որ մեկը, շատ ունեմ, ասա, Ալխասին, Ալփին ինչքան ես տալի, ասում եմ, եթե Ալխասին կվերցես, Ալփին մի հատ վերցես, մի հատն էլ ձրի եմ տալի, աբրանք խոչի, որ այդաս առնես բեր, դա նշանակում է քննարկումներ, չէ, պիտի լինի, որ այդաս այդ նախագիծը ներկայացնեն այլ падգամավորներ, իսկ ես ինքս որպես քաղաքացի գնում եմ ազգային ժողով քաղաքացիների ընդունելության ձևաչափն եմ փորձում օգտագործեմ, այդ իմպիչմենտի թեման ԿՊ-ի падգամավորները քննարկելու, հələ մի ընդդիմադիր падգամավոր չի եղել, իմանալով հանդերձ, որ իրանք արդեն 4-րդ ամիսն է ԿՊ-ից որևէ падգամավոր ինչ չի ընդունում, մի դեպք չի եղել, որ ընդդիմադիր մի падգամավոր իշտի ընդունարան, ասել մտնամ ես մարդուն ինչի չեք ընդունում։ Ասենք ընդ նստած է մի հատ падգամավոր Էմա Պալյան, չէ՞։ Էմա Պալյանի հանձնաժողովի անդամ ընդդիմադիր падգամավոր չի գալի, որ տեսնա ընդունելությունը չի կայանում, անցնի էմի սենյակ, ասի աղջիկ ջան, հլարից տեսքի ոչ չես ընդունում։ Մեր հանձնաժողովի անունից ընդունելությունն է, քեզ ենք լիազորը որ գնաս ընդունելություն անցկացնես բոլորիս անունից, չէ՞։ Ընդունելությունը մենք ենք հայտարարել, օրը մենք ենք որոշել, մարդը գրանցվել է եկել է, այսինքն դու ոչ չես ընդունում։ Մի հոգի ընդդիմադիր падգամավոր այդ հարցում ինձ կազմակերպական, գաղափարական աջակցություն չի ցուցաբերել։ Լրատվամիջոցներն են մենակ գալի լուսաբանում։ Բայց եթե դու նախագծի հեղինակ ես, ու իրանք գիտեն, չէ, որ ես չեմ գնացել Էմա Պալյանին, ասեմ, ուզում եմ ամուսնուդ գրախանութից կամ աղբորդ գրախանութից Գյումրի գնումներ անեմ, կասես ինձ զեղչ տան։ Այդ հարցով չեմ գնացել, չէ, Էմա Պալյան, չնայած ինքը մենակ դրանով է զբաղվում։ Բայց ես այդ հարցով չեմ գնացել իր մոտ։ Ես գնացել եմ իմպիչմենտի թեման իր հետ քննարկել։ Բայց եթե իմպիչմենտը ազգային ժողովում ունի համահեղինակ ու հեղինակ, բայց այն հետաքրքիր չի, որ իրաց նախագիծը առաջ գնա։
Բայց ԿՊ-ից են գնում, չէ՞ որ աշխատենք։ Այսինքն падգամավորները պիտի հետևություններ անեն իրենց համար։ Դա չպիտի գցեն ինչի վրա։ Խելամիտ ժամկետներ պահանջեն, սահմանեն, չգիտեմ ինչ։ Այդ խելամիտ ժամկետները ձեզ է վերաբերում։ Падգամավորներն այդ հələ մա թող Ղազարյան Էդգարը падգամավոր էր, տենան որևէ մեկի մունաթին ես կմնայի, խորհրդարանական լսումների եմ գնում 6 րոպե են ինձ ընդ տալ ընդամենը խոսելու, 2 րոպե հարցի համար, 4 րոպե ելույթի։ Ամբողջ ազգային ժողովը ինչքան ԿՊԿ խառնվում է իրար այդ օրը։ Պատիվ ունեմ խմբակցության վարչապետի տեխնացու Դավիթ Համբարձումյանը դատապարտվեց 6 տարի 3 ամիս ժամկետով եւ Ռուսաստանից վերադառնալուց անմիջապես հետո կալանավորվեց եւ ուզում եմ հասկանալ ձեր գնահատմամբ արդյոք սա կապ ունի որևէ կապ ունի impeachment-ի գործընթացի հետ օրինակ Ալեն Սիմոնյանը հայտարարում է որ ՀՀԿ-ն գիտեր որ դատավճիռ է կայացվելու եւ դրա համար հենց Դավիթ Համբարձումյանին տեխնացուն թրեց որ հետո ասեն վարչապետի տեխնացու են կալանավորել։ Իսկն ՀՀԿ որտե՞ղ գիտի որ դատավճիռ է կայացվելու, դատարանը գիտի ինքը վճիռ կայացնելու է թե չէ։ Եթե Ալեն Սիմոնյանը գիտի որ դատավճիռ է կայացնելու, ես դա արդեն հասկանում եմ, որովհետեւ Ալեն Սիմոնյանը ունեք իմ պարագայում էլ, երբ որ հայց է տալի դատարան, գիտի որ ինքը դատերը շահելու է, դա շատ հանգիստ գիտի դատը ոնց դա ինչ լինի, որովհետեւ դատավոր, ասենք, իր նույն պարլամենտի падգամավոր Տրթած Սարգսյանի եղբայր Դավիթ Սարգսյանն է, որը դատավոր դառնալուց առաջ եղել է մարզպետի տեղակալ Փաշինյանի որոշումով։ Եվ իրենց համար շատ կանխատեսելի է, թե Դավիթ Սարգսյանը ինչ որոշում կկայացնի Ալեն Սիմոնյանի հայցով Էդգար Ղազարյանի դեմ։ ՀԿ որտե՞ղ պիտի իմանա դատանիչ վճիռ պիտի կայացնի, արդարացման այդ վճիռը մեղադրական է, մինչև 6 տարի ազատ ազրկում նախատեսողա, որ համաներումով ազատ արձակվի, թե 6 տարի 3 ամիսա, որ դրան չտարածվի, որտե՞ղ պիտի իմանա։ Այ իրանք դա կարան իմանան, ու եթե ասում է ցույց է տալի, որ գիտի։ Բեմիսը որտե՞ղ պիտի։ Հիմա ասում են կապ ունի դա impeachment-ի, ո՞նց կարա կապ չունենա, եթե ձերբակալված անձը impeachment-ի վարչապետի տեխնացուն է։ Բա ո՞նց կապ չունի, բայց դրանից ավել էլ ո՞նց կարա կապ ունենա։ Եվ այս օրինակը ցույց է տալի։ Տեսեք, մենք ինչ ունենք, Դավիթ Համբարձումյանը նաև վարչապետի տեխնացու լելուց բացի Երևանին մերձակա ամենախոշոր համայնքներից մեկի, Մասիս խոշորացված համայնքը, նախկին Մասիսի ամբողջ շրջանը ներառում 26 բնակավայր, դրա ընդհանուր թվաքանակը Վայոց ձորի մարզից կրկնակի ավել է։ Միայն Մասիս համայնքի բնակիչների քանակը Վայոց ձորի մարզի բնակիչներից 2 անգամ ավել է։ Ու Դավիթ Համբարձումյանը 21 թվին ԿՊ-ում այդ համայնքում ընտրություններով հաղթած մարդ է։ Ասենք ոնց կարա ընդդիմադիր գործիչը հիմա ԿՊ-ին պատկերացնես ինչ աստիճանի անձնական հեղինակություն, ժողովրդի մոտ համակրանք, սեր, հարգանք է վայելում, որ անգամ ԿՊ-ի իշխանության օրը ԿՊ-ին հաղթում է։ Լիկվիդացնում են այդ համայնքը, ու դա միակը չի։ 2025 թվականին 2 ընտրություն ա եղել Հայաստանում, մեկը Փարաքարում, մեկը Գյումրի, երկուսն էլ արտահերթ։ Երկուսում էլ իրանք մինչև ընտրությունն են ուզել իշխանազավթում անեն։ Գյումրիում ստիպեցին, որպեսզի Բալասանյան դաշինքը մանդատները դնի, մանդատները դնելուց հետո ավականն իր կազմից համայնքի ղեկավար չընտրեց, որ գնան արտահերթ ընտրության։ Փարաքարում ունեն մի հատ համայնքի ղեկավարի տեխնացու, որը մահվան միջադեպով պատմության մեջ մասնակիցեր եղեն, դեռ հրազենային վիրավորում էր ստացել, հետո դրանից առաջ մեկին դրել էին, դրան ձերբակալեցին կոռուպցիոն մեղադրանքով։ Գնացին արտահերթ ընտրության, երկուսում էլ ամբողջ իշխանական ռեսուրսը ներդրեցին, երկուսում էլ պարտվեցին, մի համայնքի ղեկավարը գնդակահարված է, մեկը հիմա գտնվում է բանտում։ Այսինքն այն մարդիկ, ովքեր ժողովրդի վստահությամբ ընտրվում են, ժողովրդի կամքն են արտահայտում, այդ մարդիկ լիկվիդացվում են, ցանկացած եղանակով, նույնիսկ իրենց կյանքի գնով։ Մի տենց գործիչ էր Դավիթ Համբարձումյանն էր։ Հիմա եթե առաջիկայում պիտի ընտրություններ լինեն, պարզ է, չէ, որ ինքը իր հեղինակությամբ, իր ազդեցությամբ, որ այդ ընտրություններում քարոզչություն իրականացնի, ԿՊ-ի օգտին չի լինելու այդ քարոզչությունը։ Պարզ է, չէ, որ ինքը եթե բանտում է, իր փոխարեն այդ այն բանը չի, էլի, քաղաքական գործի պարագայում, գործի կերպարը, խարիզման, ազդեցությունը անձնական է, նաև որոշակի, մանավանդ տեղական ընտրություններում։ Ասենք Վարդան Ղուկասյանի ամենաշատ քվեներ հավաքելը չեմ կարծում, որ պայմանավորված է Գյումրիում կոմունիստական կուսակցության ունեցած հեղինակությամբ։ Դա իր անձնական գործոնը դե չափազանց է եւ որոշիչ է։ Հետևաբար իրան լիկվիդացնելուց հետո կոմունիստական կուսակցությունը առաջիկա խորհրդանական ընտրություններին Գյումրիում այնքան ձեն չեմ կարծում, որ կհավաքի, ինչքան որ հավաքել է Վարդան Ղուկասյանը համանքի ավականու ընտրություններում։
Հետևաբար իրան հեռացնել այդ գործընթացից նպատակ ունի քաղաքական ազդեցություն, այսինքն այս ինչ որ հիմա տեղի է ունենում, դա 26 թվականի ընտրությունը կեղծելու գործընթացի մեկնարկն է։ Որը ես եմ ասել, որ դա եթե իրանք մնում են իշխանության, ընտրություն չի, դա ընտրության օրը հայտարարում են ընտրակեղծիքներով, նաև այս կարգի ընտրակեղծիքներով իշխանազավթում իրականացնելու համար։ Նիկոլ Փաշինյանը նախորդին հայտնել է, որ մեկնարկել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուների առաջադրումը, նշելով, որ գրանցված թեկնածուները պետք է վճարեն առաջադրման վճար, ԿՊ անդամները 500,000 դրամ, իսկ ԿՊ անդամ չհանդիսացող անձինք 1,500,000 դրամ։ Զեղչեր, մեղչեր դες բաներ չկա, ասեք։ Արդյոք ԿՊ-ն մի տնից ասենք, եթե 2 հոգի, օրինակ ուսումնական հաստատություններում, եթե մի տնից 2 ուսանող կա, մեկին զեղչ են անում, չէ՞, կամ այնտեղ բազմազավակ ընտանիքներին, օրինակ, ասենք բազմակին, օրինակ Ալեն Սիմոնյանին զեղչ չի հասնում, այդքան կին ա ունեցե։ Բայց նա հիմա ալիմենտներ ա վճարում, բան անում, չէ՞, հիմա ասենք թե ես իրան պիտի 700,000 տամ, բայց մնացածը 800,000-ը որ դու չնայած ասել անդամները 500, հա կարող է դրա համար այնց փող ուզե, երբ որ վերցի տանի տա առաջադրվի պատգամավորը, առևտուր է, էլի խանութ է, դե Նիկոլ Փաշինյանի համար ընդհանրապես ինքը տենց ամեն մարդ մի կյանքով ապրում, փողն է էլի չափման, բոլոր որոշումների կայացման հիմքում փողն է։ Օրինակ ինձ հետաքրքիր է, հիմա որ իրանք նախարար են նշանակում, կամ նախարարի տեղակալ, այդ ինչքան է։ Ասենք ինչքան պետք է փող տաս, որ ասենք Նիկոլ Փաշինյանը քեզ նշանակի նախարարի տեղակալ։ Կուսակցականներին ինչքան է, անկուսակցականներին ինչքան է, օրինակ Վահան Կոստանյանը հետաքրքիր է, ինչքան փող է տվել, որ նշանակվել է արտաքին գործը, որովհետև նա արտաքին գործերի նախարարի տեղակալ նշանակվելու ոչ մի մասնագիտական, բարոյական, մարդկային, ոչ մի հատկանիշ չունի, չէ՞, բայց նշանակվել է։ Ըստ այդ տրամաբանության նշանակը փող է տվել։ Օրինակ դուք կվճարեիք 1.5 միլիոն դրամ այդ ցուցակում ընդգրկվելու։ Ես հիմա պետք է փող հավաքեմ, բայց բոլորս է պետք է հավաքենք, տանենք, բայց սաղս է պետք է ցուցակի մեջ լինենք, բա ոնց։ Պարոն Ղազարյան, Ալեն Սիմոնյանից մի քիչ շատ խոսեցինք, սոցցանցի էջում հպարտացել է ձեզ դատարանում հաղթելու համար, նշելով, որ դուք իրեն զրպարտել եք, որի համար պիտի ներողություն խնդրեք, գումար վճարեք, պատրաստվում եք ներողություն խնդրել, թե բողոքարկելու եք այդ վճիռը։ Չէ, բողոքարկված է բոլոր ատյաններով, ես պարտվել եմ բոլոր ատյաններով, այսինքն բողոքարկման բոլոր ինստանցիաները ավարտվել է դատանի վճիռը մտել է ուժի մեջ, այո, ստիպված եմ դատանի վճիռը կատարելու, բայց դատանի վճռի կատարման իմաստով, բայց դա չի նշանակում, որ ես հրաժարվում եմ այն մտքերից, գաղափարներից, որոնք որ ես ներկայացրել եմ, որովհետև ես այնուամենայնիվ դա այս որոշումները կապում եմ քաղաքական process-ն հետ։ Ալեն Սիմոնյանը միայն ինչ չի որ դատի է տվել։ Ես մի հատ այնց առանձին թեմատիկ զրույց դրա վերաբերել արել եմ, ամփոփել եմ։ Շատ շատերի նաև մեզ Այդ պահի դրության, որ ես ներկայացրեցի, 25 հայցեր ներկայացրել, դրանից հետո եւս 3-4 հայց ներկայացրել, ու իր թիրախում հիմնականում բավականին տեսանելի հանրության մեջ քաղաքական հասարակական գործիչներն են, այսինքն ամեն մի սովորական գրառման էլ չի անդրադառնում, զանգվածային լրատվամիջոցները որպես լրատվամիջոց եւ նաեւ առանձին վերցրած լրագրողներ։ Դրանք են իր թիրախները, այսինքն ակնհայտորեն իր այդ դատական հայցերը խոսքի ազատության սահմանափակման մոտիվացիա ունեն։ Ընդ որում մարդու իրավունքների եվրոպական դատարանը ասում է, որ եթե դու քաղաքական գործիչ ես, առավել եւս բարձրաստիճան պաշտոնատար անձ, զրպարտության վիրավորանքի վերաբերող երևույթը ունի ընդգրկման ավելի լայն շրջանակ, այսինքն դու ինքդ էլ պիտի ավելի հանդուրժող գտնվես դրա նկատմամբ։ Դες ես հիմա բարձր պետական պաշտոն չեմ զբաղեցնում, բայց հասարակական գործունեությամբ եմ։ Հիմա մեր հարցազրույցը նայելու են մի քանի հազար մարդ։ Բնականաբար այդ բոլոր մարդկանց մոտ այդ հարցազրույցը նույն տպավորությունը չի ստեղծելու։ Մեկին դա դուր է գալու, մեկը ինձ գովաբանելու է, դրական խոսքեր ասելու, կարող է լինեն մարդիկ, ովքեր որ իրենց քննադատությունը նույնիսկ անզուսպ լինի, չէ, հասնի վիրավորանքի, նույնիսկ հայոյանքի, մենք դա տեսնում ենք։ Հիմա ես խո ամեն հարցազրույցից հետո չեմ նստում այդ կոմենտներով դիմում դատարան, ասում եմ, այս ինչի ինձ իր մեկնաբանության մեջ վիրավորել է, այս ինչը հայո ըմբռնումով ես մոտենում, ասես բայց եթե դու հասարակական գործունեությամբ ես զբաղվում, 10,000 մարդ քեզ կարող է գովի, փառաբանի, կարող է կեսնել անտեղի, մի քանիսն է կարող է վիրավորել, հիմա ხო չես ընկնի սաղորը դրանց հետևից, չէ՞, պիտի շարունակի։ Հիմա Ալեն Սիմոնյանը ընտրում է գործիչների ու դատական հայցերով, ընդ որում ես այդ երբ են անում, որ մինչև 21 թիվը վիրավորանքը, զրպարտությունը քրեականացված էր։ Այն ժամանակ իրանք էին քրեականացրել, որ այն ժամանակ որ դա քրեական էր,
800 քրեական գործ է հարուցված եղել միայն վարչապետին վիրավորելու համար 800 Ոչ մի ասենք ընդդիմադիր գործ չի վիրավորելու համար քրեական վարույթ չի եղել։ Բոլորը Նիկոլ Փաշինյանին ու քննչական կոմիտեի շրջաբերը դասենք եթե իրան վիրավորեն, ուրեմն տուժողա, չէ։ Ուրեմն քննիչը տուժողին կանչի հարցակնության, չէ։ Որպեսզի ինքը ամբողջ երկրով, որտեղ բոլոր մարզերի քննչականներում դա կար։ Նիկոլ Փաշինյանը մենակ չէ դա քննչականները։ Շրջաբերական են գրել, որ իրան տուժող ճանաչեք վարչապետին, բայց հարցակնության մի կանչեք։ Երբ որ դա ապա քրեականացվեց, վերցին ու ընկան դատական հայցերով Մերանու սկզբնական շրջանում, ասենք ու հայցը նաև ունի ֆինանսական բաղադրիչ, էլի, չէ, որ նաև դատաներ հաշվի, օրինակ ես դատանին ներկայացրել եմ, ասում եմ ես հիմա ոչ մի տեղ չեմ աշխատում, բազմազավակ ընտանիքի հայր եմ, կինս էլ չի աշխատում։ Մեր խնամքին ունենք 4 երեխա, որից 2-ը անչափահաս։ Հիմա եթե դու դնում ես, որ ես պիտի Ալեն Սիմոնյանին 700,000 դրամ տամ, կարաս ինձ ասես, այդ 700,000 դրամ ես որտից պիտի տամ։ Նույնիսկ այդ հաշվի չեն առնում։ Ընդ որում հետո ուզում եմ ասեմ, բա Ալեն Սիմոնյանն ասենք 700,000 դրամի ինչ է տուժե, որ դու ինձից 700,000 դրամ ես ուզում, որովհետև կարող է դատանը որոշում կայացնի, ասի ներողություն խնդրի, եթե զրպարտությունը կամ վիրավորել ես, առանց ֆինանսականի։ Ասենք 0 դրամով։ Մենակ այդ մասով բավարարի, բայց ոչ բավարարումը ավելի նույնիսկ քիչ մասն է բավարարում զրպարտը, սիմվոլիկ, ասի կարող է 10 բան ասել, 10-ից 2-ի համար բավարարի, բայց այդ երկուսը հիմք հանդիսանա, որ դատական ծախսերը, փաստաբանի ծախսերը եւ այդ փոխհատուցման գումարը ուզի։ Փաստաբանական ֆիրմանը գիտեք, չէ՞, Ալեն Սիմոնյանի բոլոր գործերով, AM-ը, որի մի սեփականատերը Գրիգոր Մինասյանն է, մի սեփականատերը ԲԴԽ-ի նախկին նախագահ հիմա վարչապետի աշխատակազմի Անդրեասյանի կինը, բանը էլի, այսինքն հայցը մի մասով էլ բավարարվեց, դատական ծախսերի փող տաս, այսինքն մի հատ այդ ֆիրմային բիզնես են ապահովում, ու ես դատան տարի ներկայացրել է, ասենք լուսանկար Տրթատ Սարգսյանի հարսանիքին, որի դատավորը աղբերն ընդեն նստած դատավորն է, Տրթատի հարսանիքին Ալեն Սիմոնյանը կնգահետ, մեկ է ԲԴԽ-ի նախագահը իր կնգահետ, նույն սեղանին են։ Ես ասում եմ ընդհանրապես դուք ինձ չեք բերեք դատա, վարչության նիշ չունեք ինձ դնեք դատեք։ Եթե հայցվորը ՔՊ է, տուժողը ՔՊ է, դատավորը ՔՊ է, սա ՔՊ եք։ Ինչի վարչության նիստին այդ դատը չեք կայացրել, բերել եք ինձ հասցրել եք վայք ջերմուկի խճուղի 8։ Ներկայումս պարոն Ղազարյան, բոլորը այսպես ասած արդեն պատրաստվում են ընտրություններին 26-ին, դուք էլ քաղաքական գործիչ եք, ակտիվ եք, որ թիմից եք դուք այսպես ասած, ում եք, որ թիմին եք հարում, որ քաղաքական։ Ես այն կարծիքին եմ, որ պետք է Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնել իմպիչմենտի միջոցով։ Ես այն քաղաքական գործիչներին եմ աջակցում եւ պաշտպանում, ովքեր այդ գաղափարին կողմնակից են։ Եթե իմպիչմենտ տեղի չունենա Եվ Նիկոլ Փաշինյանը մնա վարչապետի պաշտոնում, ուրեմն Հայաստանում ընտրություններ տեղի չեն ունենալու։ Իսկ եթե ընտրություններ տեղի չեն ունենալու, ելնելու է սովորական իշխանազավթում, ես կարծում եմ, որ անտեղի է դրան վերաբերող որևէ հարցի քննարկում, որովհետև ինչ կապ ունի, ովքեր են քաղաքական ուժերը, որ մասնակցում են, մեկը դրանցից ոչ մեկը պատգամավոր չի դառնալու։ Նրանք ընդհանրապես կարան լավագույն դեպքում ֆոն ստեղծեն Նիկոլ Փաշինյանի իշխանազավթումը իրականացնելու համար, ինչը որ արել են, ասենք 2021 թվին, 2018 թվին։ Նիկոլ Փաշինյանը ինչ Հայաստանում իշխանության ղեկին, Հայաստանում ընտրություններ չեն եղել, իսկ որովհետև ընտրությունը դա ժողովրդավարական հասարակարգի ինստիտուտ է, եթե հասարակությունը ժողովրդավարական չի, օրը հայտարարես, այսօր ընտրության օրը չի նշանակում, որ տեղի ունեցող ընտրություն է։ Ընտրությունն է, երբ որ դու կարաս ազատ կարծիքդ արտահայտես։ Եթե դու ազատ կարծիք ես արտահայտում, ընդհանրապես ասում ես մեր ձևով պատրաստ ենք պաշտպանել մեր եկեղեցին եւ դրա համար հանիրավի ձերբակալվում ես։ Դրա ընտրությունը ո՞րն է։ Եթե մի ուրիշը տեսակետ է արտահայտում, մեկ էլ իր բոլոր լայք է դնում ու կանչում են, ասում են, որ պիտի այդ լայքիդ համար աշխատանքի դա Հայկ Մարությանն ասել է, չէ, որ Իրանից կառավարությունից պահանջել են Երևանի քաղաքապետանից աշխատանքից ազատել մարդկան, ովքեր կոնկրետ գրառումներին լայք են, ոչ թե տեսակետ են արտահայտել, ելույթ են ունեցել, գնացել են հանրահավաքի ամբիոնից ելույթ են, չնայած քաղաքծառայողները այդ իրավունք ունեն համայնքային ծառայ։ Այլ ընդամենը ասում եմ, ոնց թե ինքը իր մտքում համաձայնա։ Պիտի դրա ընտրությունը նա, երբ որ դու կարաս ազատ կարծիք արտահայտես, մարդը քեզ լսի, լսելուց հետո ազատ իր կողմնորոշումը արտահայտի։ Դա է ընտրություն։ Եթե այդ մեխանիզմները չկան,
Դա խո ընտրություն չի, որ ես եմ մտածեմ, որ մեկի մասնակցեմ, թե չմասնակցեմ, ում հետ ոչ մեկի հետ չպետք է մասնակցեմ։ Եվ պարոն Ղազարյան, ամփոփելով զրույցը, դուք Լեհաստանում դեսպան եք եղել, բավականին լավ դեսպան եք եղել, ակտիվ, ձեր լեհասիրությունը ինչ որ չափով չի հակասում ձեր ռուսամետությանը։ Բայց ով ասում, որ ես ռուսամետ եմ կամ տպավորությունը այդպիսին է։ Բայց ես չգիտեմ ինչից է այդ տպավորությունը։ Ես ինձ հայրենասեր մարդ եմ համարում եւ խորը հարգանք ունեմ նաեւ Հայաստանին, հայ ժողովրդին, բարեկամ բոլոր պետությունների եւ բոլոր ժողովուրդների նկատմամբ, այդ թվում Ռուսաստանի, այդ թվում Լեհաստանի, այդ թվում նաեւ մյուս երկրների։ Ես հայ ժողովրդին ճշտամական տրամադրություն ունեցող երկու պետություն գիտեմ, մեկը Թուրքիան է, մյուսը Ադրբեջանը, որոնք մեր ժողովրդի, մեր պետության հանդեպ ճշտամաբար են տրամադրված։ Մյուս պետությունների եւ ժողովուրդների նկատմամբ ես ունեմ խորը սեր եւ հարգանք, Լեհաստանի հետ նաեւ այո առավել ընդգծված, որովհետեւ ես աշխատանքի բերումով նաեւ անձնական շփումներ ունեմ, ես ինքս տեսել եմ այդ ժողովուրդը ինչ հարգանք ունի իմ ժողովրդի նկատմամբ, մեր երկրի նկատմամբ, նաեւ իմ անձնական կապերով ես շատ անկեղծ սեր եւ հարգանք ունեմ եւ շատ բարի հիշողություններ ունեմ այդ հրաշալի երկրից եւ դրանք այդ զգացողությունները տարիների ընթացքում մենակ ամրապնդվում են իմ մոտ։ Ես նույն կերպ խորը հարգանք եւ սեր ունեմ վրացի ժողովրդի նկատմամբ, ռուս ժողովրդի նկատմամբ, չգիտեմ, ցանկացած այլ Ֆրանսիայի ժողովրդի նկատմամբ, Միացյալ Նահանգների ժողովուրդների նկատմամբ, որոնք որ բարեկամաբար են տրամադրված Հայաստանին հայ ժողովրդին։ Ես չգիտեմ ձեր մոտեցումները ինչով է պայմանավորված, իմ քաղաքական պատկերացումները շատ հավասարակշռված են եւ հայաստանյա կենտրոնը եւ բխում են միայն մեր պետության եւ մեր ժողովրդի։ Ձեզ համար նոյեմբերի 9-ն է ավելի ընդունելի, թե Թրամփի։ Ոչ էլ, նոյեմբերի 9-ը կապիտուլյացիոն փաստաթուղթ է, ոնց կարա դա իմ համար ընդունել։ Նիկոլ Փաշինյանի ստորագրած ոչ մի փաստաթուղթ ինձ համար ընդունելի չի։ Ինձ համար ընդունելի է Հայաստանի անկախության հռչակագիրը, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները։ Նոյեմբերի 9-ի եւ մնացած բոլոր Նիկոլ Փաշինյանի ստորագրած փաստաթղթերը հակասում են Հայաստանի անկախության հռչակագրին, Հայաստանի սահմանադրությանը եւ օրենքներին։ Դրանցից ոչ մեկը ինձ համար ընդունելի չի։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան։ Հիշեցնեմ իմ հյուրներ հասարակական քաղաքական գործիչ Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ եւ լիազոր նախարար Էդգար Ղազարյանը։ Կհանդիպենք։